Բարև ձեզ աղջիկներ ջան, ես ուզում եմ այս խորհուրդը տալ այն աղջիկներին, այն կոնսուլտանտներին, որոնք սկսում են աշխատել և իրենք սկսում են գրանցումներ անել ու հավաքում են թիմ։ Թիմ հավաքելու համար և նրանց ուսուցում տալու համար ձեզ անհրաժեշտ է լինելու, որպեսզի դուք պահպանեք ձեր մոտ վիդեոներ, կարողանաք անմիջապես այդ վիդեոները ուղարկել համապատասխան ձեր նորեկներին։ Ուրեմն ինչպես ենք դա անում։ Համապատասխան վիդեոն մտնելով YouTube նայելով, մենք տեղադրում ենք այն մեր YouTube-յան playlist բաժնում։ Այսինքն, օրինակ, նայեցինք այս վիդեոն, հավանեցինք, սախրանից ենք անում, մենք դաբաբից playlist-ում ենք մենք սախրանից անում։ Իզմինիթ, եթե ուզում ենք փոխել տվյալ անվանումներ տանք մեր ուրեմն playlist-ում անվանումներ տանք, որպեսզի այդ անվանումներով մենք արագ գտնենք մեր ուզած վիդեոն և ուղարկենք։ Ուրեմն, օրինակ, այստեղ ինչ որ եթե անվանում ենք տալի նովի playlist, եթե ոչ արդեն այդ թեման կա մեզ մոտ, փիչ կան դնում ենք համապատասխան տեղը և սմատրից բոժը, օրինակ ինձ մոտ այստեղ որ չգիտեմ, թե ուր պետք է մտցնեմ, այս վիդեոն սմատրից բոժը ու հետո մտնում եմ, մտախ նայում եմ, գատովը և վերջ, արդեն մենք playlist-ում ունեմ, ես playlist-ում ունեմ բավականին վիդեոներ, եթե այդ որևիցե թեմա ինձ անհրաժեշտ լինում, մտնում եմ իմ YouTube-յան playlist բաժինը, բիբլիոթեկան, այստեղ, և այստեղից ես իմ պահպանած վիդեոները ուղարկում եմ, այսքան պահպանած վիդեոներ ունեմ տարբեր թեմաների շուրջ, տարբեր ինֆորմացիաներ և ունեմ իմ նկարահանած վիդեոները, սա էլ առանձին է, էլի անվանումները տվել եմ իրանց, եթե համապատասխան նյութեր ինձ անհրաժեշտ են լինում, կարդում եմ և ուղարկում եմ, ու այսպես իմ YouTube-յան էջն էր սա։ Այսպես աղջիկներ ջան, անպայման օգտագործեք սա, շատ անհրաժեշտ է ձեր գործողությունները արագ կատարելու, արդյունավետ կատարելու համար։ Շնորհակալություն։